Հավատացուր, 100 հազարով կնում քարողներ, արա, դուք եք։ Ինչ ոստիկանություն դուք։ Մի րոպե, լսի, ես եմ ձեզ ասել։ Առաջինը թոքեզի քտարի կեղտոտ եք, ամենակեղտը դրա դուք չես։ Եթե գնում ես իրան շուրջ Առ Արիսան! Շիզոֆրենիկ։ Քեզ էլ են փող տվել գալուց համար։ Հավաքեք դրան, դրա մեղքը դուք եք կռիվը կործանվելու։ Ուրեմն բարի, Հիսուսը մտավ տաճարը ու նրա փոքր պղծել են հանստուց, գնա։ Ու ես եկել էստեղ, սա իմ տունն է։ Ու ես մտել էստեղ։ Բարև քեզ առաքելական, Աստված թող բերի քո դեմը։ Մի փորձ է։ Դավաճանը ձեր կետրոնն է։ Աչեք եք վաղում ինքերով։ Անունդ մի տուր։ Անունդ մի տուր։ Տեր Նշան, դուք նաև նշել էիք, որ պատահական նման ինչպես որ ձևակերպեցիք Այո։ արարողություն, լինելու է մաքրագործման արարողություն, դա ինչ է իրենից ներկայացնում, ուղղակի Ես եմ ասել այդպիսի բան։ Շիրակի թեմից այդպես սրբագործման ինչ որ արարողություն է լինելու նախատեսվում է նման բան այսօր։ Բաներ կա հիմա չեմ կարող ասել։ Տեր Նշան, ով էր Այսօր այստեղ չի կարող պատարագ որ մատուցում։ մաքրագործում մենք չէ որ գանենք, մեր եպիսկոպոսները գանենք։ Տեր Նշան, այստեղ ով էր պատարագիչը հիմնական։ Այստեղի Մկրտիչ քահանա Մուշադյան Արմավիրի թեմից։ Արմավիրի թեմից Սուրբ Աստվածածին եկեղեցու քահանան է։ Պատարագից հետո խոսել հանդիպել։ Չէ, ես այստեղ չէի, ես իմ պատարագին էի։ Ես կանոնական պատարագ էի մատուցում իմ եկեղեցում։ Նաև պատրաստվում անել ինքը մաքրման Նոր նույն հարցը տվեցին, դա բաներ կա, որ հիմա չեմ կարող ասել, լավ։ Նաև կարծում եմ, որ առաջին անգամ է, չէ, ես որ նշում եմ, որ դեկտեմբերի 7-ին Սուրբ Յոթ զանգեր չղողանջեցին, Ես այստեղ չեմ եղել, թե չի հնչել, ուրեմն այդպես։ որտեղ միշտ ղողանջել են։ Այ ես այստեղ չեմ եղել։ Չեմ լսել այստեղ տվել է, թե չէ։ Եվ ինչ եք անելու հիմա, վերադառնում եք Մենք պիտի մեր եկեղեցի գանք, ինչ կանենք, մեր եկեղեցին է։ Ժամանակավորապես Ուժով կատարված պատարագը օկուպացվել էր։ պատարագ չէ։ Բիրտ ուժով արված պատարագը պատարագ չէ։ Ուրիշի կանոնի եւ վիճակի մեջ մտնելը նզովքի արժանի բան է։ Լավ, էվեն մարդիկ, ովքեր որ չհասկանալով, թե պատարագը սուրբ հաղորդության մոտենալ է ապաշխարությամբ, առանց ապաշխարության լկտիաբար մոտեցողները մեր բոլոր եկեղեցու կանոններով, մեր հայրերի ասածներով արժանի են նզովքի եւ իրենք իրենց անարժանորեն մոտենալով հաղորդությանը, իսկ որ իրենք այդպես են, իրենք դատապարտում են իրանց։ Դրա համար իրանց մոտ կա անպտղություն, դրա համար կա իրենց մոտ մահ տարաժամեր, դրա համար կլինի շատ բաներ, որ կտեսնեք սրանից հետո։ Տեր հայր, հիմա նզովելու եք սրբազանները։